Հոկտեմբերի 6-ին միջոցառումը սկսվելու է համերգով Հանրապետության հրապարակում, բավականին այսպես տպավորիչ խոստումնալից համերգ են խոստանում, և ընդհանուր առմամբ բոլոր մեր հայրենակիցներին ուզում էի տեղեկացնել, որ հոկտեմբերի 6-ին երեկոյան տեղի ունենալու Հանրապետության հրապարակում համերգը, որը փաստացի ազդարարելու է WCIT 2019 թվականի միջոցառման բացումը։ Այո, արհեստական բանականությամբ կլասիկ շարականների կատարումներ են լինելու, այսինքն արհեստական բանականության կողմից մշակված և այսպես ասած գրված երաժշտություն ենք լսելու։ Շարական պլյուս, հույս ունեմ, շարական արհեստական։ Շարական պլյուս Արմին Վան Բյուրեն, պարոն վարչապետ, դիջեյ է նաև հրավիրել, հետագայում… Չէ, նկատի ունեմ, այնտեղ լինելու է նաև արհեստական բանականության կողմից ստեղծված երաժշտության ներկայացում։ Այո, շարականները, որոնք որ ասում եմ, դա արհեստական բանականության կողմից են հենց մշակվել։ Լավ, համենայն դեպս ձեր պատմածից հյուրերի ցանկից ակնհայտ է դառնում, որ մենք շարունակելու ենք լինել համաշխարհային ուշադրության կենտրոնում, այնպես որ ժպտացեք, որ մեզ նկարահանում են։